Հարգելի գործընկերներ, իհարկե Ստրասբուրգում կայացած քվեարկությունների ոչ միայն արդյունքները, այլ ամբողջ այդ բանաձևերի պատմություն ինքնին մեզ լրջագույն մտորումների առարկա պետք է դառնա եւ հետեւությունների առարկա, այստեղ երկու խոսք լինել չի կարող, բայց նաեւ կցանկանայի ասել, որ այդ քվեարկությունների արդյունքի ամենալավ գնահատական Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի կողմից 3 ուրեմն երևի 30-40 ռոպեանոց մանրամասն ելույթներ, որտեղ Իլհամ Ալիևը փաստորեն իրեն մեկուսացնելով Լեռնային Ղարաբաղի շուրջ ընթացող բոլոր գործընթացներից Մինսկի խմբի վերաբերյալ հայտնում է շատ հրապարակային նախադեպը չունեցող դժգոհություն, ըստ էության Մինսկի խմբին մեղադրելով հակամարտության չկարգավորման մեջ, ամբողջ Եվրոպային ըստ էության մեղադրում է երկակի ստանդարտներով առաջնորդվելու մեջ եւ հայերի նկատմամբ հատուկ վերաբերմունք ունենալու մեջ եւ նաեւ կայացած քվեարկությունների արդյունքները պայմանավորելով քաղաքակիրթ Եվրոպայի կողմից իսլամաֆոբիայի երևույթով, որը մենակ հայտնի է պարոն Ալիևին։ Սա մեկ, երկրորդ, ես կցանկանայի երկրորդել, որ իսկապես նման դեպքերում մենք դասեր քաղած կլինենք, եթե post-factum առավել եւս չփորձենք սևը ներկայացնել սպիտակ, սպիտակը սև եւ խառնել ամեն ինչ։ Իմ գործընկերը տեղին նկատեց Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեաժողովի բոլոր խմբակցություններից, բոլոր, միայն մեկ խմբակցությունը հրապարակային հանդես եկել հակահայկական բանաձևերը ընդունելի օկտին, եւ այդ խմբակցությունում մեր երկիրը, Հայաստանի Հանրապետությունը ներկայացված է եղել ընդամենը 1-1 պատգամավորով, դա Հայազգային կոնգրես խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանն է։ Սա իգիտություն պետք է արձանագրել։ Իհարկե սա չեմ հնչեցնում որպես մեղադրանք։ Ամեն մեկս կարողացել ենք, չենք կարողացել մեզանից կախված անել ստեղծված իրավիճակում, բայց սրեր ճոճել գործ անելու փոխարեն սա ևս անընդունելի է։ Շնորհակալություն։